Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի խոսափող համարվող թուրքական Սաբահ թերթի կայքի տեղեկացմամբ Անկարան ապրիլի 24-ին ընդառաջ գաղտնի դիվանագիտությունը վարում ԱՄՆ-ի հետ, քանի որ անհանգստացած է Վաշինգտոնից ստացված ազդակներից։ Թուրքիայում լուրեր են շրջանառվում, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հնարավոր է ապրիլի 24-ին կիրառի հայոց ցեղասպանություն արտահայտությունը։ Ըստ թուրքական կայքի նախորդ շաբաթ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանը հանդիպել է ԱՄՆ նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ և ներկայացրել հայոց ցեղասպանության հարցում Թուրքիայի 4 վերապահումները։ Քալանի պնդմամբ կատարված ցեղասպանություն կոչելու համար իրավական հիմք չկա և դրա համար անհրաժեշտ է դատարանի որոշում, որպիսիք եղել են Ռուանդայի և Սրեբրենիցայի դեպքում։ Նա երկրորդ կետով Սալիվանին հիշեցրել է, որ ցեղասպանություն տերմինը շրջանառության մեջ է դրվել 1948 թվականին։ Թուրքիայի մյուս մտավախությունը ներկայացնելիս Էրդողանի խոսնակը շեշտել է, որ Բայդենի կողմից ցեղասպանություն բառի կիրառումը խնդիրներ կստեղծի ԱՄՆ-Թուրքիա հարաբերություններում։ ԱՄՆ-ին այդ քայլից հետ պահելու համար Թուրքիան վերջին հույսի փրփուրներից է կարճում։ Կայքի փոխանցումը Քալանը հայտնելով, որ Կովկասում նոր կարգ է հաստատվում, հետևյալ ուղերձն է փոխանցել. «Մենք ասում ենք, Հայաստանի հետ հարաբերությունները կարգավոր ենք. Ասում ենք, եթե նրանք, հայերը, ճիշտ քայլ անեն, տեսեք, մենք էլ անգամ դարպասները կբացենք. Նման մի ժամանակահատվածում, եթե դուք ցեղասպանություն բառը կիրառեք, նշանակում է Կովկասում ամբողջ գործընթացը սաբոտաժի է ենթարկում»։ Արցախում ռազմական համատեղ օպերացիայից հետո Ռուսաստանն ու Թուրքիան 1915 թվականի խնդրով միասնական ճակատ են կազմել Վաշինգտոնի դեմ։ Անկախ նրանից, թե ինչ բառ է արտասանելու Ջո Բայդենը ապրիլի 24-ին, պարզ է, որ նա Թրամփ չէ։ Այս պատճառով երկու երկրները հայկական խնդրով ոտու ձեռ են ընկել արտակարգ և լիակատար փոխօգնության ձևաչափով։ 1915-ը ժխտելու խնդրում լիակատար փոխօգնությունը նշանակում է աշխարհասփյուռ հայության և հայկական ազգային պետության հանդեպ անթաքույց թշնամանք։ Պետք է ցավով արձանագրենք, որ 2020 թվականին Փրկչի լուսապսակը մի կողմ դրած ռուսական քաղաքականությունը կատարել է իր ստրատեգիական ընտրությունը նաև 15 թվականի հարցում իբրև հայկական դիմադրությունը կոտրելու կարևոր բնագծի։ Ոչ մի ցեղասպանություն ոչ Օսմանյան կայսրության, ոչ էլ նախկին ռուսական կայսրության տարածքում չի եղել։ Սա է պաշտոնական Մոսկվայի դիրքորոշումը։ Այն պետք է հստակ պատկերացնել։ Հղումները պատգամավոր Արթուր Չիլինգարովի ջանքերով 1995 թվականին Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Ստորին պալատ Պետդումայի ընդունած հայտարարությանն անիմաստ են։ Ռուսաստանի նախագահը պարտավորված չէ առաջնորդվել Դումայի հայտարարությամբ։ Նախագահ Պուտինը մինչ այժմ հրաժարվում է 1915-ից 22 թվականի իրադարձությունները ցեղասպանություն որակել։ Դա դեռ ամենը չէ, ռուսական պետության սպեցիֆիկայի բերումով երկրի նախագահի ժխտողական դիրքորոշումը տարածվում է նաև Ռուսաստանի ողջ գործադիր, ինչպես նաև դատական իշխանությունների վրա։ Հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնելու օրինագծի մասին Մեդվեդևի կառավարության և Գերագույն դատարանի 2016 թվականի եզրակացությունը բացասական էր և հիմնված ծաղրական փաստարկի վրա։ Քրեական հետապնդում նախատեսող օրենքի կարիքը չկա, քանի որ Ռուսաստանում ժխտողականության վերաբերյալ պետական վիճակագրության տվյալներ չկան։ Նշենք, որ վերջին 20 տարվա ընթացքում պաշտոնական և կիսապաշտոնական պրոպագանդայի միջոցները հեղեղված են Անկարայի և Բաքվի ժխտողական պնդումներով և դրանց երկար բարակ խմբագրական ծամծմումներով։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի 1995 թվականի հայտարարության կամ հայկական կողմի դիրքորոշման հիշատակումը ռուսաստանյան ԶԼՄ-ների էջերին և եթերում չնչին է։ Սրանով ժխտման հարցը փակված կարելի էր համարել, բայց միայն Ռուսաստանի ազգային իրավասության ծիրում։ Կա արևմտահայ սփյուռքի մեծագույն հատվածը ներկայացնող ԱՄՆ դիրքորոշման խնդիրը։ Արևմտահայ, արևելահայ փոխազդեցության վտանգը։ 2019 թվականին Կոնգրեսի և Սենատի որոշումներից հետո հայ ժողովրդի Կովկասյան հատվածը ռուս-թուրքական մահվան թակարդում պահելը բարդացել է։ Նույնիսկ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Մոսկվան չի կարող լիովին վստահ լինել Հայաստանի հանդեպ լիակատար վերահսկողության և հետևապես Կովկասում իր զինուշի քիչ թե շատ տևական տեղակայման վրա։ Այլևս հանուն ռուսական շահերի, ինչպես Արցախում էր, հայ ժողովրդի հերթական 5000-անոց կամ ավելի զոհողությունը խիստ պրոբլեմատիկ է։ Ահա այստեղ է առաջանում ԱՄՆ դիրքորոշման հետագա խստացման դեմ Թուրքիայի հետ համատեղ պայքարելու անհրաժեշտությունը։
ԱՄՆ նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանին ներկայացված թուրքական 4 առարկություններից առաջինը հայոց ցեղասպանությունը դատապարտող միջազգային տրիբունալի որոշման բացակայությունն էր։ Այս փաստարկը համեմատաբար նոր է եւ պատկանում է ռուսական օրենսդրությանը եւ դատական պրակտիկային։ Ռուսաստանում հրեաների ցեղասպանության ժխտումը դատապարտելի է, քանի որ այն ճանաչված է Նյուրնբերգի տրիբունալի կողմից եւ ազգային օրենսդրությամբ որակվում է իբրև ֆաշիզմի արդարացման քրեական հանցանք։ Հայկականը ժխտել կարելի է ազատորեն, միջազգային տրիբունալ չի եղել։ Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքում իթիհադական մարդասպաններին եւ քեմալականներին դատապարտող օրենքը մերժվել է։ Ավելին, ցեղասպան Մուստաֆա Քեմալը հրճակվել է Ռուսաստանի մեծ բարեկամ։ Երկրորդ թուրքական փաստարկը, թե ցեղասպանություն տերմինը շրջանառվել է 1915 թվականից միայն 33 տարի անց, նույնպես ծագում է Ռուսաստանից։ Այն օգտագործվում է, երբ հրեաների եւ հայերի կոտորածների տարբերությունը գտնելու կարիք է առաջանում։ Հրապարակային ասպարեզում տարբերությունն ընդգծվում է ժխտմանը զուգընթաց։ Թուրքիայի Հանրապետության նախագահի խոսնակ Իբրահիմ Քալինի փոխանցած մեկ առարկությունը վերաբերում էր ԱՄՆ-Թուրքիա երկողմ հարաբերությունների անխուսափելի վատացմանը։ Թուրքական 4-րդ հանրային արձագանքի իմաստով թերևս առավել հնչեղ փաստարկն է, ցեղասպանության ճանաչումը սաբոտաժի է ենթարկելու Կովկասում հաղորդակցության բացումով նոր կարգի հաստատումը։ Խոսքը Ռուսաստան-Թուրքիա տանդեմի կողմից Հայաստանին պարտադրվող միջանցքային մասնատման, ՖՍԲ-ի կողմից տարածքների օտարման եւ Հայաստան-Իրան սահմանի փաստացի վերացման մասին է, ինչը որևէ կերպ ամրագրված չի եղել նոեմբերի 9-ի հրադադարով, որի տեքստը կազմել է ինքը Վլադիմիր Պուտինը։ Այսպիսով թուրքական ՀԿ 1915 թվական 4 փաստարկներից 3-ը Անկարային տրամադրել է Ռուսաստանը իրավական ձևակերպումների եւ Կովկասի վերաբերյալ Թուրքիայի հետ համատեղ քաղաքականության տեսքով։ Հենց վերջին սաբոտաժը մատնանշող տարի ապահովմանն է ծառայում սահմանների դեմարկացիայի հապճեպությունը, միջանցքների բացման ֆորսաժը եւ սինխրոնացումը ապրիլի 24-ին նախորդող թուրք-ամերիկյան եւ միջազգային քննարկումների հետ։